Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրում Տաղավարում եմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, ում հետ կփորձենք ամփոփել արդեն միջորեն տեղի ունեցած զարգացումները. Ողջույն Արթուր։ Ողջույն Ժիրայր, խոսում էիր ուկրաինական իրավիճակի մասին, ռուս-ուկրաինական ճակատում հատկապես կատարվողի, հիշում ես համացանցում գաղտնի փաստաթղթերի տարածում տեղի ունեցավ, որը մի շարք կարելի ասել գաղտնիքներ էր բացահայտում ռուս-ուկրաինական պատերազմի մասին, եւս փաստաթղթերից մեկի ուսումնասիրություն է տեղի ունեցել, ինչը փաստում է, որ ապրիլի 30-ին ուկրաինական կողմը, ինչի մասին ամիսներ շարունակ խոսվում էր, շատ ուժգին հակահարցակման է պատրաստվում Ռուսաստանի դեմ, եւ այդ ուղղությամբ նշվում է հատկապես Միացյալ Նահանգների դերը, որ Ուկրաինային տանում է դեպի հակահարցակման, այս ուղղությամբ նաև նշվում է, որ ամերիկացի զինվորականներն են գտնվում Ուկրաինայում, բայց ամերիկյան կողմը, ինչպես նաև դու լուրերի ընթացքում նշեցիր, հայտնում է, թե նրանք պարզապես դեսպանատունը վերահսկելու համար են, այլ ոչ թե ռազմական կամ մարտական գործողություններին մասնակցելու։ Բնականաբար նման հայտարարություններին պետք չէ, այսպես ասած, կուրորեն հավատալ, հա, որևէ կողմի, հասկանալու նաև իրավիճակի ինչ բարդ փուլում են գտնվում բոլոր կողմերը, այսինքն բոլոր երկրները, որոնք այսպես թե այնպես ներգրավված են ուկրաինական այս ճգնաժամի մեջ, հետևաբար լիովին ինչի կարելի բացառել, այնտեղ իհարկե որոշ ներկա կլինեն ինչ-ինչ ռազմական գուցե հրահանգիչներ եւ այլն, եւ սա նաեւ ինչով են շատ հաճախ արդարացնում տարբեր վերլուծաբաններ, պնդելով, որ անհամեմատելի են Ռուսաստանի եւ Ուկրաինայի ծավալները, հա, մեկը միջուկային տերություն է, իսկ մյուսին 90-ականներին ստիպել են հրաժարվել միջուկային կարողություններից, որպեսզի այն միջուկային տերությունը, որը հարձակվել է այսօր Ուկրաինայի վրա, ապահովել երաշխավորել է նրա անվտանգությունը, հա, նոնսենսը նաև սրանում է, եթե դա լիներ Ռուսաստանը, այո, բնականաբար միջուկային զենքը, տեսնում եք նաև թե ինչպես է ռուսական կողմը խաղարկում, զսպում, որը բնականաբար ոչ միայն Ուկրաինային, այլ նրա արևմտյան դաշնակիցներին է ետ պահում Ռուսաստանի տարածքում ուղիղ թիրախավորված հարվածներ հասցնելուց, թե չէ հիմա վաղուց արդեն բանը բանից անցել էր, դա համար պետք չէ թերագնահատել միջուկային զենքի կարողությունները, եւ նաեւ դա հաշվի առնելով պետք չի բացառել, որ Ուկրաինային ցուցաբերվի նաեւ ինչ-ինչ այս կազմակերպչական զինվորական հրահանգավորման աջակցություն, ինչը տեղի ունեցավ օրինակ Թուրքիայի կողմից Ադրբեջանին մեր 2020 թվականի պատերազմի ժամանակ, մի խոսքով, բայց նաեւ հետաքրքիր կլինի իհարկե սպասել ապրիլի 30-ին եւ տեսնել, թե այդ արտահոսած փաստաթղթերը որքանով են իրենց մեջ ամբողջական պատկերը պարունակում, քանի որ վստահ եմ, որ սանկ այնպիսի փաստաթղթեր են, որոնք նաև չեն կարող հենց այնպես, հա, ինչ որ տեղից մի ինչ X անձնավորության կողմից պարզապես նետվել համացանց եւ դառնալ բոլորի սեփականությունը, որտեղ սրանք գերհզոր գերգախնի process-ների մասին են խոսում, գուցե այստեղ ինչ-ինչ նաև այսպես ասած վերապահումներով են սա արել, հա, ինչ ինչ տրամադրություններ գուցե ստուգելու եւ այլն, կամ կանխորոշելու ինչ-ինչ հնարավոր զարգացումներ, ուժերի վերաբաշխումներ իրականացնելու, թեկուզ նաև ֆրոնտում եւ այլն տարբեր հատվածներում։ Ռուսաստանի նախագահն էր, կարծես 3 էր, այցելել էր Լուգանսկ, տեսանյութային հրապարակել, թե ինչպես են շրջում եւ այլն, այնտեղ ինչ որ նիստ ունեցան եւ հատուկ ուշադրություն էր դարձված սիմվոլիկայի վրա, Ռուսաստանին բնորոշ, Ռուսաստանի կրոնական առանձնահատկություններին բնորոշ սիմվոլիկաներ էր Պուտինը ձեռքին կրում եւ այնտեղ նաեւ տեղում ներկայացնում, պատմում էր դրանց մասին, բնականաբար տեղանքին հաղորդելով նաեւ հենց ռուսական, այսպես ասած, մշակութային ամբաժանի մաս լինելը, որովհետեւ մենք մեր փորձից գիտենք, Ադրբեջանը մեր գրաված տարածքներում առաջնորդին ինչ անում, ոչնչացնում է հայկական մշակույթը, որովհետև հենց մշակույթն է նաև բնորոշում այդ տեղանքի պատկանելիությունը, ծագումնաբանությունը, եւ ռուսական կողմի քարոշչական իհարկե հնարքները հենց այնպես չեն իրականացվում։ Ժիրայր, խոսեցիր նաև 1991 թվականի մասին, այս ընթացքում նաև, եթե հիշում ես, Ուկրաինայի իշխանությունները հայտարարում էին, որ հակահարցակման ժամանակ ոչ միայն վերադարձնելու են այն տարածքները, որոնք այս պատերազմի ընթացքում է Ռուսաստանը
ocupațel, ai naiv grimne în verea de arțnelu. Ai simt când du hava tu mezi vor araci ca un rus ucraina cam patere azmum vor oșa chibe cum line. Ies vestea abar hava tu mem, cartumem as am buhc na ha patrasta cam pulă, e talber ier că generic cohmiți activați umere, să lăsați der așna niți, e zâmram verciți și mers să am ești leopard, tankerov, e vailen, ha? Am buhc de rane mitvat, as când zorați nelu Ucraina e arsenală, vor pezi Ucraina în caruhana ca harțac mangânal. Am îndep cu Zelenski și arna cum e dâșgohel, zina măterchi, mata care ar manda în dar uțiunit. Înși pe să spun pohă e pe șat chili, nu? Patru ați mijam la el, vă sta băr zeng zeng ca șat chili, nu? E men cu Ucraina e men, ne care hanum ne deja mâna, că inter de la chicinere pe domain, voș hamazain în patru ați mijam dat harețman, miac meg paimani, da, e te Ucraina în vedea darțni, naiv grimă. Ai de cum hamazain în voș scăspem panacțiune, rusa ca în cormie, e vailen, ai sor porța ghetneț mea cheie tei hosum, în aia vă s-a îndredat saf spasfo ha ca harța cumană, bauganii le-au atestat ca ne-ar trea madrivați, carțumer vor și vei luța bani armen hovaințen, carțumer vor Ucraina ca în cohuma ai nu amene nivi harche, vor ște hrimă, micev ca hasnic e fiet că vrea dar sni hrimă, ai în șumer vor banac ținere ais ha ca harța cuman am bohcea ca navartițe, to este pet că nășel vor ha ca harța cumă de a hingri pe eva gorțântați celi, dacă au o teva ca în jamană când hanal, Drea să-ți verșne ca în arțiun chi de cum e pusă ca în cov marte încă te sni vor și Ucraina ca în haka harța cum hinghe pa caz hrimiți, ai geamă că arte încă să spun banac ținere, iar când a tehiei un ețo, ai tânăra vor spas foc zargați unele proiecte, să ne avem merită arăța șorgeanii vrea, e f haistani u arțahi, hântinere de atac de tarkelov. Am pe mai lăsirea, harța zruiță, baucani, heta scrive luți ținere rente. Hosta nu. Și nu la cale. Հարգելի հերոստատիզողներ, տաղավարում ինձ հետ է իմ գործընկեր Արթուր Հաղաբեկյանը, փորձեցինք ամփոփել այս պահի ամենաքննարկվող իրադարձությունները, դե ուկրաինական ճգնաժամը արդեն 1 տարուց ավել է բոլոր համաշխարհային լրատվականների գլխագրերում։ Շարունակեք հետևել առաջին լրատվականին։